լավագույն պրոցեսները վերում են գրեթե կատարյալ արդյունքի։ Մանավանդ եթե այդ պրոցեսից հաճույք են ստանում բոլորը։ Բիզապ 2022 միջոցառումների շարքը հաստում է իր մաժորային ակորդին. Բժշկությունից մինչև կրթություն, ռոբոտաշինությունից մինչև նորարարական կրեատիվ բիզնես գաղափարներով երիտասարդները Դիլիջանում մեկ շաբաթ շարունակ իրենց նախագծերի համար թեժ պայքար կմղեն բիզնես ոլորտում հայտնի ու հաջողակ պրոֆեսիոնալների օգնությամբ։ Այս ծրագրի յուրաքանչյուր դետալ մտածել ու մշակել է Հայ Գործարարների Ասոցիացիան Տաշիր ընկերությունների խմբի հետ։ Շատ ոգևորված են և տեսնում ենք իրենց փայլուն աչքերը, ինչպես են իրենք սպասում մեկ շաբաթից հետո տեսնեն, թե կատարելագործված կերպով իրենց ծրագիրը ինչպես կարող է հանդես գալ ինվեստորի առջև։ Չունենք սահմանափակում, անցյալ տարի ունենք 9 հաղթող ծրագիր, այս տարի շատ ենք ուզում ավելի շատ լինեն հաղթող ծրագրերը։ Մենք պատրաստ ենք ավելի շատ ներդրումների, քանի որ սպասում ենք ավելի մասշտաբային ծրագրերի։ Նախաձեռնողները ծախսում են մեծ գումար տրամադրում ժամանակ երիտասարդների հետ աշխատանքի համար, որ ոչ միայն նրանց ոգևոր են զբաղվել բիզնեսով, այլև նպաստեն երկրի տնտեսության զարգացմանը, քանի որ նախագծի պայմանը ստարտափերի հայկական ծագում ունենալն է։ Ընտրված լավագույն 200 մասնակիցները ներկայացրել են այդպիսի 50 նախագիծ։ Ինձ համար ամենակարևորը դա դեպի գլոբալ շուկա ճանապարհն է։ Մենք վերջապես մանավանդ երիտասարդ գործարարների մեջ մարդիկ, ովքեր իրենց առաջին քայլերն են անելու գործարար աշխարհում, ի սկզբանե դնենք այդ գլոբալ շուկա գնալու պարտադիր պայմանը։ Այի որ ասում են գլոբալ շուկա, դա նշանակում է ձեր խնդիրը, այն խնդիրը, որ դուք նկատել եք, այդ խնդիրը ունի լայն աշխարհագրություն և գրեթե նույնը տարբեր քաղաքներում, տարբեր ուրեմն մշակութային վարկագից ունեցող ազգերի, երկրների բնակչությունում, այսինքն ես ավելի ունիվերսալ խնդիր եմ տեսել և ունիվերսալ լուծում եմ տվել։ Ամալյան Բիզապ գլոբալ ֆորումի նախորդ տարվա մրցանակակիրներից է։ Իր թիմի հետ ստեղծել է հավելված, որտեղ հանրակրթական դպրոցական նյութերը հարմարեցված են տեսողության, լսողության և մտավոր խնդիրներ ունեցող երեխաների համար։ Արդեն առաջին և երկրորդ դասարանի երեխաները օգտվում են այդ ծրագրից։ Սա նախադեպ էր Հայաստանում, որովհետև մինչ այժմ չկան հավասար այսպես պայմաններ որևէ հավելվածից օգտվելու, ու Բիզապը տվեց այդ հնարավորությունը, տալ հնարավորություն երեխաներին հավասար կրթության, որը իրականում ինձ համար, քանի որ ես ինքս ունեմ տեսողության խնդիր, երազանքեր և թիմի համար իհարկե մեծ նպատակ։ Հիմա աշխատում են հավելվածում դպրոցական դասագրքերի քանակը ավելացնելու ուղղությամբ, քանի որ Բիզապը հարթակ է, որտեղ բացի նրանից, որ զարգացնում են թիմի հմտությունները, պատրաստում ներդրողի հետ շփման, այլև տալիս են թևեր, որ ավելի լայն մտածեն, քան կարող է լինել դրամաշնոր ստանալու գայթակղիչ միտքը։